Ադրբեջանին հաջողվել է համոզել Հայաստանին։ Ինչի մասին է խոսել Ալիևը իսպանական թերթին տված հարցազրույցում։ Aurora News.am-ը գրում է. Ադրբեջանին հաջողվել է համոզել Հայաստանին ավտոմոբիլային ճանապարհի բացման անխուսափելիության մեջ։ Այս մասին ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իսպանական El País թերթին տված հարցազրույցում։ Նախկինում Հայաստանը դեմ էր մայրուղու բացմանը, բայց մենք կարողացանք համոզել, որ դա անխուսափելի է, և նրանք համաձայն են։ Այսպիսով կա համաձայնեցվածություն, մենք դեռ որոշ չլուծված խնդիրներ ունենք, ասել է Ալիևը, փոխանցում է Telegram ալիքը։ Կարծում եմ, երկու երկրներն էլ համաձայն են, որ դա պետք է տեղի ունենա, և ի դեպ նախագահ Պուտինի նախաձեռնությամբ անցյալ ամիս Սոչիում կայացած եռակողմ հանդիպման ժամանակ մենք հռչակագիր ընդունեցինք, որտեղ բացահայտ խոսվում էր հաղորդակցությունների բացման մասին, և այդպես էլ կլինի։ Ի դեպ, օդային տարածքն արդեն ակտիվացել է։ Այժմ Ադրբեջանի ավիաընկերության ինքնաթիռը, որը թռչում էր Բաքվից Նախիջևան, սկսել է անցնել Հայաստանի օդային տարածքով, ասել է Ալիևը։ Գծել է, որ Բաքուն ցանկանում է բացել սահմանները Երևանի հետ։ Այո, մենք ցանկանում ենք բացել սահմանները։ Մինչ օրս մի քանի բանակցություններ են անցկացվել եռակողմ աշխատանքային խմբի շրջանակներում Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի փոխվարչապետների գլխավորությամբ, ասել է նա։